Բարի երեկո Ազատություն TV-ի եթերը լուրերի թողարկումն է շարունակում։ Թուրքիայի մասին պատերազմի օրերին ու հիմա իշխանության հռետորաբանությունը խիստ տարբեր է։ Սեպտեմբեր-հոկտեմբերին Թուրքիան ռազմատենչեր Ադրբեջանի հետ ուսուսի կռվում էր հայերի դեմ։ Թուրքիայի գործողություններին գնահատական տալով էլ վարչապետը հայտարարում էր նորից բռնել են ցեղասպանության ուղին։ Հիմա ուղիղ պատասխան չի հնչում՝ Թուրքիան Հայաստանի համար թշնամի պետություն է, թե ոչ։ Անդրադառնալով տարածաշրջանում թշնամիներ ունենալու հարցին, վարչապետը երեք հայտարարել է, որպեսզի Հայաստանի նկատմամբ կարողանանք բարենպաստ միջավայր ձևավորել։ Մենք էլ պետք է փոխենք մեր կեցվածքը տարածաշրջանի նկատմամբ։ Վերջին օրերին կան կասկածներ, արդյոք Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերությունները վերականգնելու գործընթաց է սկսվել։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը տեղյակ չէ պաշտոնական Անկարայի հետ խորհրդակցությունների կամ բանակցությունների որևէ ձևաչափի մասին։ Այսօր ազգային ժողովում պատասխաններով ընդդիմադիր Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Արման Աբովյանի հարցին հայտարարեց հայկական դիվանագիտական գերատեսչության ղեկավար Արա Եվազյանը, ընդգծելով ցեղասպանություն վերապրած ժողովուրդը ամենալավն է գիտակցում խաղաղության գինը և թշնամիներ չի փնտրում։ Նախարարը հիշեցրեց, որ տարբեր նախաձեռնություններով Հայաստանը փորձել է կարգավորել Թուրքիայի հետ հարաբերությունները, սակայն փոխադարձության սկզբունքը երբեք չի գործել։ Եվ որպեսզի իրապես լինի խաղաղություն մեր տարածաշրջանում, մենք ակնկալում ենք, որ Թուրքիան կլուրջ արմատական փոփոխությունների կենթարկի Հայաստանի հանդեպ իր ագրեսիվ քաղաքականությունը և կվերացնի ծշնամական գործողությունները։ Ընդամենը մի քանի ամիս առաջ Հայաստանի իշխանությունները հայտարարում էին, որ Ադրբեջանի կողմից Հայաստանի դեմ պատերազմին ակտիվ մասնակցում է Թուրքիան, որն էլ ահաբեկիչ վարսկաններ էր ուղարկում հայ զինվորի դեմ կռվելու։ 44 օրյա պատերազմի ընթացքում հայկական իշխանությունները նաև հայտարարում էին, որ հենց թուրքական բայրակթարներն են թիրախի տակ պահում հայկական հողը։ Այդուհանդերձ վերջին օրերին իշխանական վերնախավը այլ հռետորաբանություն է օգտագործում։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը օրերս հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցի ժամանակ 3 անգամ խուսափել է ուղիղ պատասխանելուց հարցին, թե արդյոք Թուրքիան Հայաստանի համար թշնամի պետություն է, թե ոչ։ Եթե մենք գնում ենք տարածաշրջանի ապաշրջափակման, ապա մեր մորտեցումներում որոշակի շտկումներ պետք կլինեն, և մենք այդ ուղությամբ աշխատում ենք։ Համայնքի սիրելի բնակիչ, շփաթորն էլ Արմավիրում վարչապետ Նիկոլ Փաշինյանը կրկնեց. Տարածաշրջանի երկրները պետք է վերագնահատենք բոլորով մեր փոխադարձ վերաբերմունքը և մեր փոխադարձ կեցվածքը։ Արդյոք հնարավոր է այս հետ պատերազմական փուլում վերանայել կեցվածքը, երբ ըստ հայկական կողմի գնահատականների դեռ 100-ից ավելի գերի գտնվում է Ադրբեջանում, երբ դեռ մարդիկ փնտրում են պատերազմ մեկնած և չվերադարձած իրենց հարազատներին, երբ դեռ տարածաշրջանային ապաշրջափակման մասին զրույցները նախապայմաններով են։ Հայաստանը պետք է ուժեղ լինի տարածաշրջանում, որպեսզի Թուրքիան շահագրգռված լինի առանց նախապայմանների երկխոսություն սկսել սահմանների բացման և հարաբերությունների նոր ձևաչափ ստեղծելու համար։ Ազատության հետ զրույցում ասաց քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանը, ընդգծելով. Շատ կարևոր է հիշել, որ այդ երկխոսությունը այն չէ, երբ Թուրքիայի պայմաններով մենք մոռանում ենք մեր հարցերը, մենք մոռանում ենք ցեղասպանությունը, մենք մոռանում ենք հայկական հարցը ընդհանրապես։ Այս ամեն ինչի մասին չէ խոսքը, այսինքն այդ երկխոսությունը չպետք է լինի թուրքական պայմաններով, բայց մենք իսկապես պետք է մտածենք այդ մասին, մտածենք, թե ինչպես կարող ենք ստեղծել միջավայր, գալ մի իրավիճակի, երբ Թուրքիան ինքն էլ կհամարի, որ իր համար էլ արդյունավետ կլինի առանց նախապայմանի երկխոսությունը Հայաստանի հետ։ Այդուհանդերձ Բադալյանը վստահ է, որ հայկական կողմի նպատակը պետք է լինի չդառնալ Թուրքիայի և երրորդ կողմի առևտրի սակարկության առարկա։ Տվյալ դեպքում Ռուսաստանը, ընդ որում կարևոր չէ, բայց տվյալ դեպքում Ռուսաստանը մեր հետ հարցերում խոսում, քննարկում, պայմանավորվում է Թուրքերի հետ և մեր հաշվին ձեռք են բերում ինչ-որ ռեգիոնալ համաձայնություններ։ Եվ ըստ այդմ առնվազն մեզանից պահանջվում է հասնել մի իրավիճակի, երբ մենք կխոսենք Թուրքերի հետ, որպեսզի որևէ այլ մեկը, որևէ այլ երկիր մեզ չդարձնի Թուրքերի հետ իր սակարկությունների առարկա։ Սա է գլխավոր խնդիրը, որը արագ լուծում չունի մեզ համար, բայց որի մասին մենք պետք է սկսենք մտածել։ Սահմանադրական դատարանի որոշումից 3 օր է անցել, բայց քննարկումները դեռ թեժ են։ Հրապարակվել է որոշման միայն եզրափակիչ մասը, պատճառաբանականը եռօրյա ժամկետում։
Ինչ է լինելու հիման ամենահնչող հարցն է։ Քոչեանի եւ մարտի 1-ին զոհերի իրավահաջորդների ներկայացուցիչը մի հարցում համակարծիք են։ Մարտի 1-ի գործով առանցքային մեղադրյալ նախկին նախագահ Ռոբերտ Քոչեանի նկատմամբ սահմանադրական կարգը տապալելու հոդվածով քրեական հետապնդումը դադարեցվելու է։ Այս մասով գործը կարճվի։ Դատախազությունը, որը թե մեղադրանքներ հաստատել, թե դատարանում այն պաշտպանել, դեռ լռում է։ Չի բացառվում, որ սահմանադրական դատարանն այսօր հրապարակի իր որոշման պատճառաբանական մասը։ Անցած ուրբաթ բարձր դատարանը սահմանադրությանը հակասող եւ անվավեր էր ճանաչել մարտի 1-ի գործով մեղադրյալ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին եւ նրա նախկին երկու ենթականներին առաջադրված հոդվածը սահմանադրական կարգը տապալելու մասին։ Նախագահ Արման Դիլանյանը ընդերցել էր որոշման միայն եզրափակիչ մասը։ Բարձր դատարանը եզրահանգել էր, որ 10-ից 15 տարվա ազատազրկում սահմանող քրեական օրենսգրքի 300+ հոդվածը հակասում է սահմանադրության 78 և 79-րդ հոդվածներին։ Այս հոդվածները օրենքների համաչափության և որոշակյության սկզբունքների մասին են։ Բարձր դատարանի նախագահը հայտարարել էր, որ որոշումը կհրապարակվի եռօրյա ժամկետում։ Սահմանադրական դատարանի որոշումից հետո պաշտոնաթող նախագահի պաշտպան Արամ Վարդևանյանը հայտարարեց, որ Քոչարյանի նկատմամբ քրեական հետապնդումը պետք է դադարեցվի անհապաղ։ Մեղադրանքը դատարանում պաշտպանող գլխավոր դատախազությունը դեռևս դիրքորոշում չի հայտնել, սպասում է որոշման հրապարակմանը։ 2008-ի հետընտրական արյունալի իրադարձությունների հետևանքով զոհված 10 քաղաքացիներից 9-ի իրավահաջորդների ներկայացուցիչ փաստաբան Տիգրան Եգորյանը կարծում է, բարձր դատարանի որոշմամբ հակասահմանադրական և անվավեր ճանաչված քրեական օրենսգրքի 300+ հոդվածով հետապնդումը իսկապես պետք է դադարեցվի և գործը այս մասով կարճվի։ Այս հոդվածով հետապնդումը, այո, այս հոդվածով գործը պետք է կարճվի այս մեղադրանքով։ Անցած սեպտեմբերից դատականիստերը բոյկոտող Եգորյանը չբացեց փակագծերը, թե ինչ մարտավարություն են մշակել։ Հարցին, թե արդյոք կարող է վերավորակվել նախկին նախագահին ու նրա ենթականներին վերագրվող արարքը, Եգորյանը պատասխանեց։ Այլ հարց է, թե հետագայում ինչ դիրքորոշում կունենա դատախազությունը կամ վարույթի իրականացումը։ Այսինքն կարող է վերավորակել մեղադրանքը, հա, նոր հոդվածով մեղադրանք առաջադրել, ինչ է կարծում։ Եգորյանը ընդգծեց, Քոչարյանի եւ մյուսների դատավարության հետ կապված հարցերի քննարկումը պետք է թողնել ընտրություններից հետո։ Նա աստեյության քննադատեց հեղափոխական իշխանությանը դատական համակարգում էական բարեփոխումներ չանելու համար, ինչի հետևանքով էլ կայացվեց հայտնի որոշումը։ Առողջապահության նախարարությունը երեք տեղեկացրեց Հայաստանը ներգրվել AstraZeneca պատվաստանյութի առաջին խմբականակը։ Ինչ է հայտնի բրիտանա-շվեդական պատվաստանյութի մասին։ Միջազգայնորեն ճանաչված այլ պատվաստանյութերի համեմատությամբ այն ավելի էժան է, բայց նաև արդյունավետությամբ զիջում է որոշներին։ Հենց այս վակցինայով պատվաստված վրացի բուժքույրը մահացավ։ Կողմնակի բացասական ազդեցությունների պատճառով եվրոպական մի շարք երկրներ միաժամանակ սառեցրել էին կիրառումը, այժմ վերականգնել։ Ովքեր են Հայաստանի գնաց դեռևս միակ պատվաստանյութի հասցեատերերը։ Ռիսկի խմբում գտնվողները, տարեցները, քրոնիկ հիվանդները, նաև բուժաշխատողները, եթե իհարկե ուզեն։ Համավարակային իրավիճակը չի մեղվում, մասնագետները պնդում են, պետությունը խիստ ուշացրել է մասսայական պատվաստումները։ Հայաստանը ներգրվել AstraZeneca բրիտանա-շվեդական ընկերության և Օքսֆորդի համալսարանի մասնագետների ստեղծած պատվաստանյութի առաջին խմբականակը 24,000 դեղաչափ։ Հայաստանում պատվաստումը լինելու է միայն կամավորության սկզբունքով։ Այն նախատեսված է ռիսկային խմբերի, մասնավորապես բուժաշխատողների, 65 տարեկան և բարձր տարիքի անձանց, քրոնիկ հիվանդների, տարեցների խնամքի կենտրոնների բնակիչների և աշխատակիցների, սոցիալական խնամքի կենտրոնների աշխատակիցների համար։ Հանրային առողջության մասնագետ Դավիթ Մելիք Նուբարյանի խոսքով Հայաստանը շատ ավելի վաղ պետք է ձեռք բերեր պատվաստանյութը, ըստ այդմ սկսեր զանգվածային պատվաստումները։ Մեզ գալի հետ մնալը մեր վրա արժենում է գին, ծանր գին, մարդկանց կյանքերի տեսքով և տնտեսական կորուստների, որովհետև այսքան մարդու բուժելը դա տնտեսական կորուստ է, այդ մարդկանց մեջ տնտեսական կապերի խաթրվելը կորուստ է, մենք ըստ էության ոչ մի տեղ համարա չենք կարա գնանք այս երկրից, դա էլ է կապերի կորուստ, այս կոմպլեքսի մեջ, էլի, չգիտեմ, միգուցե դժվար է հիմա ասել ինչ կլավ կլիներ անել, բայց երևի կարելի էր բանակցել մեր ռազմավարական դաշնակցի հետ, ինչպես արեցին ավելի, այսպես ասած, առաջնայող մի շարք երկրներ, և տեսնում ենք, որ իրանց պատվաստանյութը բավականին հաջող կիրառվում է
Sputnik V-ի մասին է խոսքը։ Ընդհանուր առմամբ վերջին 1 տարում կորոնավիրուսից մահացել է 3476 հոգի, եւս 882-ը ըստ առողջապահության նախարարության մահացել են այլ հիվանդության պատճառով։ Կորոնավիրուսով վարակված 893 մարդ այս պահին գտնվում է ծանր, 215-ը ծայրահեղ ծանր վիճակում, 64 հոգի էլ թոքերի արհեստական օդափոխման սարքերին է միացված։ COVID-ով հիվանդներին սպասարկում է 19 բժշկական կենտրոն։ Առողջապահության նախարարության փոխանցմամբ այս պահին վերակենդանացման բաժանմունքներում ընդամենը 5 ազատ մահճակալ է մնացել։ Մինչ AstraZeneca-ի ձեռքբերումը Ռուսաստանը Հայաստանին 1000 ընկվի պատվաստանյութ էր նվիրաբերել։ Ըստ առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի, մոտ 600 հոգի արդեն իսկ պատվաստվել է, հիմնականում բուժաշխատողները։ Ինչ վերաբերում է AstraZeneca-ին, ավելի վաղ եվրոպական մի շարք երկրներում AstraZeneca-ի շուրջ տարաձայնություններ էին առաջացել։ Միաժամանակ սառեցրել կորոնավիրուսի դեմ AstraZeneca ընկերության արտադրած պատվաստանյութի կիրառումը, քանի որ գրանցվել էին կողմնակի բացասական ազդեցության դեպքեր։ Տարբեր երկրներում AstraZeneca-ի պատվաստանյութ ստացած մարդկանց մոտ առանձին դեպքերում նկատվել են արյունահոսություն, տրոմբոցիտների քանակի պակաս եւ արյան մակարդում։ Նախորդ շաբաթ էլ Վրաստանում բուժքույրը AstraZeneca-ով պատվաստելուց հետո կորցրել էր գիտակցությունը, ապա մի քանի ժամ կոմայում մնալուց հետո մահացել անաֆիլակտիկ շոկից։ Այդուհանդերձ Եվրամիության անդամ երկրները դեռ 2 շաբաթ առաջ վերսկսեցին AstraZeneca-ով պատվաստումները։ Որոշումը կայացվեց, երբ դեղամիջոցների եվրոպական գործակալությունը մանրամասն վերլուծելով ներարկումներից հետո գրանցված արյունահոսության, տրոմբոցիտների քանակի նվազեցման եւ արյան մակարդման ոչ մեծաթիվ դեպքերը, հայտարարեց, որ չնայած այդ տհաճ հանգամանքներին AstraZeneca-ի վակցինան ապահով է եւ արդյունավետ, եւ դրա օգուտն ավելի մեծ է տեսական վտանգի համեմատությամբ։ Երեկ Նիկոլ Փաշինյանը վերահաստատեց հունիսին արտահերթի անցկացումը, հայտարարելով հրաժարական կտա ապրիլին, բայց կշարունակի կատարել վարչապետի պարտականությունները։ Ռուսաստանում այս հայտարարությունից անակնկալի չեն եկել։ Մինչ Հայաստանում անդիմությունը հայտարարում է, թե վստահ չէ, որ հունիսի 20-ին կլինեն արտահերթ խորհրդարանական ընտրությունները Հայաստանում, ռուսաստանցի պաշտոնյաները եւ ռուսաստանյան մամուլը ցույց են տալիս, որ ամեն ինչ գիտեն Հայաստանում տեղի ունեցող զարգացումների մասին։ Կրեմլի այսօր մեկնաբանել է ապրիլին հրաժարական տալու մտադրության մասին Նիկոլ Փաշինյանի երեկվա հայտարարությունը եւ մասնավորապես այն, թե արդյոք Փաշինյանը սա քննարկել է Պուտինի հետ։ Նա կշարունակի գործել որպես վարչապետ, ուստի այս որոշումը, որը հրապարակվեց, անհապաղ քննարկման կարիք չունի։ Մեկնաբանելով Փաշինյանի հրաժարականի մասին հայտարարությունն այսօր ասել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը, հավելելով, թե Վլադիմիր Պուտինը եւ Նիկոլ Փաշինյանը շփվել են բոլորովին վերջերս եւ շփումները շարունակվում են։ Վերջին անգամ, հիշեցնեմ, Ռուսաստանի եւ Հայաստանի ղեկավարները հեռախոսազրույց են ունեցել մարտի 26-ին, նույն օրը, երբ Հայաստանի սահմանադրական դատարանը հրապարակել էր Հայաստանի երկրորդ նախագահի գործով դատավարության մասին որոշումը։ Ռուսաստանցի պաշտոնյաներն ու Կրեմլի վերահսկողության տակ գտնվող մամուլը, հիշեցնեմ, միշտ ընդգծում են Ռոբերտ Քոչարյանի եւ Վլադիմիր Պուտինի հատուկ ընկերական հարաբերությունները, ինչեւ է։ Ուրբաթ օրը Կրեմլի հրապարակած կարճ հաղորդագրության համաձայն Պուտին-Փաշինյան հեռախոսազրույցը տեղի է ունեցել հայկական կողմի նախաձեռնությամբ եւ առաջնորդները քննարկել են Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակը, գոհունակությամբ արձանագրել, որ իրավիճակը տարածաշրջանում կայունացել է եւ մնում է ընդհանուր առմամբ հանգիստ։ Ռուսաստանցի փորձագետները շեշտում են, որ Կրեմլի համար այսօր կարևորն այն չէ, թե ով կլինի Հայաստանի վարչապետ, այլ այն, որ պահպանվեն նոյեմբերի 10-ին ստորագրված Երակոմ համաձայնագրի դրույթները, որոնց համաձայն Ռուսաստանը Լեռնային Ղարաբաղում տեղակայել է խաղաղապահ զորքեր։ Հրապարակավ պաշտոնական Մոսկվան միշտ ընդգծում է, որ հայաստանյա ներքին զարգացումները Հայաստանի ներքին գործն է։ Մարտի 18-ին մասնավորապես Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան Հայաստանում կայանալի կարտահերթ խորհրդարանական ընտրությունների մասին հարցին պատասխանելիս ասել էր, թե Ռուսաստանի արտգործնախարարությունը նման հարցեր չի լուսաբանում, քանի որ դրանք դիտարկում է որպես ինքնիշխան պետության ներքին գործ։ Այդուամենայնիվ, հայաստանյան զարգացումները հետպատերազմյան շրջանում ակտիվ քննարկվում է, թե ռուսական դաշնային հեռուստաընկերությունների եթերներում, թե մամուլում, թե հատկապես ռուսական տելեգրամ ալիքներում։ Փաշինյանի հրաժարական տալու մասին
հայտարարությունը նույնպես հայտնվել է ռուսական մամուլի ուշադրության կենտրոնում, ընդ որում ռուսաստանցի հեղինակները, ինչպես եւ Պեսկովը նախև առաջ շեշտում են, Փաշինյանի հրաժարականը ոչինչ չի փոխում, նա շարունակելու է կատարել վարչապետի պարտականությունները։ Հայաստանում արտահերթ խորհրդարանական ընտրությունները պետք է տեղի ունենան հունիսի 20-ին, մինչ այդ Փաշինյանը կկատարի վարչապետի պարտականությունները։ Հանրապետությունում քաղաքական ճգնաժամը սկսվել է անցած տարվա նոյեմբերին Ադրբեջանի զինադադարի ստորագրումից հետո։ Երակողմ համաձայնագրով Երևանի վերահսկողության տակ գտնվող Լեռնային Ղարաբաղի շրջանների մի մասն անցել է Բաքվին։ Փաշինյանի քաղաքական հակառակորդները եւ ընդդիմադիր դրամադրված բնակչությունը դժգոհ են մնացել հրադադարի պայմաններից, վարչապետին մեղադրելով Ադրբեջանի առջև կապիտուլյացիայի եւ սեփական ժողովրդին դավաճանելու մեջ։ Երկրում սկսվել են զանգվածային հանրահավաքներ, ցուցարարները պահանջում են Փաշինյանի հրաժարականը, գրում է այսօր ՌԲԿ-ն։ Հայաստանի վարչապետը հրաժարական կտա 3 տարվա ընթացքում երկրորդ անգամ եւ կրկին միայն նրա համար, որ մնա իշխանության ղեկին։ Սա էլ Կոմերսանտում այսօր հրապարակված հոդվածի վերնագիրն է։ Կոմերսանտը նկատում է Փաշինյանի հրաժարականի մասին հայտարարությունից առաջ Հայաստանում եւս մեկ կարեւոր իրադարձություն տեղի ունեցավ։ ԱՂՄԿ-հարույց քրեական գործը, որի շրջանակներում Փաշինյանի հիմնական քաղաքական մրցակից Ռոբերտ Քոչարյանին եւ եւս մի քանի նախկին բարձրաստիճան հայ պաշտոնյաներին մեղսագրվում էր, սահմանադրական կարգի տապալումը հայտնվել է փլուզման եզրին։ Քոչարյանի փաստաբանները նշում են, որ այժմ իրենց պաշտպանյալի նկատմամբ քրեական հետապնդումը պետք է դադարեցվի, երբ դա տեղի ունենա վարչապետ Նիկոլ Փաշինյանին մարտահրավեր նետած նախկին նախագահ Քոչարյանը փորձագետների կարծիքով լիարժեքորեն կմտնի նախընտրական մրցավազքի մեջ, ընդ որում քաղաքական պայքարի առաջին փուլի հաղթողի կարգավիճակում, գրում է Կոմերսանտը։ Հաղթանակը հաղթանակի հետևից, ազգային հավաքականի հաջողություններով մեր ֆուտբոլիստներից զարմացած ու հիացած է նաև FIFA-ն, շոկային էր Twitter-ում են գրել։ Նաև տեսարանն է տպավորիչ, աշխարհի առաջնության որակավորման նույն խմբում առաջին տեղը հայերն ու գերմանացիներն են կիսում։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը աշխարհի 2022 թվականի առաջնության որակավորման փուլի երկրորդ տուրում տանը 2-0 հաշվով հաղթելով Իսլանդիայի ընտրանուն յուրօրինակ ռեկորդ գրանցեց։ Իր պատմության մեջ առաջին անգամ աշխարհի առաջնության որակավորման փուլի մեկնարկում երկու անդ մեջ հաղթանակ տանելով։ Այս մասին հայտնեց աշխարհի առաջնության Թվիտերյան պաշտոնական էջը։ Սա Հայաստանի հավաքականի միակ տպավորիչ ցուցանիշը չէր։ Ընտրանու դարպասապահ Դավիթ Յուրչենկոն երրորդ խաղն անընդմեջ անառիկ պահեց սեփական դարպասը։ Այսպիսով իսպանացի գլխավոր մարզիչ Խոակին Կապարոսի գլխավորությամբ թիմն արդեն 7 խաղանդմեջ չի պարտվել, դրանցից 5-ը հաղթելով։ Իսլանդիայի հետ հաղթական հանդիպան ընդառաջ ֆավորիտի կարգավիճակ ունեին հյուրերը, սակայն խաղն այլ սցենարով անցավ։ Առաջին կեսում թիմերից եւ ոչ մեկին չհաջողվեց բացել հաշիվը։ Երկրորդ խաղակեսն ավելի հաջող դասավորվեց Հայաստանի ընտրանու համար։ 53-րդ րոպեին գեղեցիկ պտտեցված հարվածով գոլի հեղինակ դարձավ Տիգրան Բարսեղյանը։ 74-րդ րոպեին Հայաստանի առավելությունը կրկնապատկեց փոխարինման դուրս եկած Խորեն Բայրամյանը։ Մեկնարկային երկու տուրերից հետո Հայաստանի հավաքականը կիսում է J խմբի առաջին հորիզոնականը Գերմանիայի ընտրանու հետ։ Հայաստանի հաջողությունը զարմացրել է նաև FIFA-ին։ Թվիտերյան գրառմամբ հավաքականի հաջողությունը աշխարհի առաջնության էջը շոկային է որակել։ Մեկնարկը բարձ ստացվեց, սակայն առաջին խաղակեսի միջնամասում թիմը սկսեց ավելի շատ տիրել գնդակին։ Հետ խաղային ասուլիսի ընթացքում ասաց Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Խոակին Կապարոսը։ Կապարոսը չցանկացավ թիմից առանձնացնել գոլերի հեղինակներին։ Ես չէի ուզի նշել հատուկ այս երկու ֆուտբոլիստին, կնշեի ողջ թիմի խաղը։ Չեմ սիրում անհատապես գնահատել ֆուտբոլիստներին։ Es colectividad. Քանի որ ֆուտբոլը դա թիմային խաղ է։ Y para que un futbolista esté mejor, habrá otros que tendrán que hacer otro tipo de trabajo. Որպեսզի այս կամ այն ֆուտբոլիստը լավ խաղա, իր թիմակիցը պետք է նույնպես լավ խաղա։ Այս հանդիպանը երկարատև դադարից հետո ներկային նաև երկրպագուները։ Hablar de un futbolista ni de otro futbolista. Այնպես որ այսօր ես կնշեի ամբողջ թիմին, ինչպես նաև մեր մարզասերներին, որոնք որ շատ մեծ աջակցություն մեզ ցուցաբերեցին։ Hay que hablar del equipo, de la selección, que hoy hemos hecho piña, afición y jugadores. Պետք է խոսալ ամբողջ թիմի մասին եւ մարզասերների դերակատարության մասին։ Միասին մենք այս ամենին հասանք։
երկու օրից Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտում Հայաստանի ընտրանին կհյուրընկալի ռումինացիներին, այդ խաղին նույնպես երկրպագուները ընտրանուն կաջակցեն տրիբունաներից։ Սրանք էին ժամի նորությունները, երեկոյան 8-ին կհանդիպենք։